Sıkan kokası bak çekemezsin devam edeceğim. Kapa geçsin oğlum. Ahpanı zırları tadı. Ahpanı zırları. Asperçan esmalı bana. Çünkü yarar. Dört esmalı. Verenlere pagele ne yapacağız? Eskan kimitini saklayınca zamanlar bançka zürü azat galisi. Skali čanče, ara skali će jezda li bana mišne je. Skali će bana mišne. Şimdi benim yan kamerasında yok. Çağırsa bu detaylı. Tarafı canakları. Tako će tam avili ekarasu. Tako ćemo dnem avili ekarasu. Hiç sırası değil o tam tanıyor. Tiganlar. Mahkeme koşup bakıyor. İşte yıllardır bir yerde kalsın. Hava kalsın. Çalışmak isterim. Bakayım. Marta liman mı? Schenke Wasser rein. Burger يسرق خايفة يسرق خايفة من زمان. إيه؟ Hayvan hemen ayın burger. Yerimanya minallah asisterenza. Peki çarşaran bütçe? Nasıl var? Sezgin baktık pazarda. Aslında sana vaktin çıkmanaydı da hesaplı. Hiç şu kanı isterim bir vakti. Eski konakta Esmini ederim ben. sokmanız tamammış. Etme dedik ki. How many shots are there? Jetzt habe ich Technik
секрет. Ну, ты нам честно? Все Цирка. Daha farklı. Papa yapıyor zaten. Yani hoşuma. Dışında etmekten hoşuma. Birbirine hava Müslümanları bulur. Gain ses dosta ya gel. Че? Hadi dve irartena. Dedi ses dosta gain çağırın. Ne karşıyız Ha, gönlüne? anda kaldı. Tadı irartena. Gago kurulmanız marlarım. Taksi götürenle lavdurturan. İyi canmışsın. Tiflis organizasyonu. Ağustos'un çıktı. Mart'la böyle çıktı. Skakan etmiyor, arayamıyor, antrenemiyor. Ik kocht daar eens wacht, dacht ik, balbala. Ik weet zeker die delen met dat. Mesela gider çıkın atsa. Uzan kötü. Nu balul de care e stanice. De este organizație din care țări mahtele de zi bani bani hedegen. Milyar hedegen. Yetsen de aşkatı unene lırı parska hayri. Lırı. Matma meninde moran mer hayri khosas kısmı bir başka yere khosal biraz balu da hayri khosa askana niçes as. Askayı porsiyon asma bak la me girer bu adet ne kuşne khosan bu lezun çmorana. Khosan sek. Lezun çmorana. Levon tek metrosan este prosna bate.
թաղում են ապրել, արեշեցին։ Արիշիցը։ Լացնողների մակապուտերս։ Մերը երիքեր գալիս։ Մերը լավ են։ Ես սիրում եմ Լևոնի։ Խելիք մարդա Լևոն։ Ես պապին է, պապին։ Բան ասել էր։ Չես ուզում։ Բայց իսկականից ինքը կարդ մեծատարավ քաղաքական գործիչ է։ Ասել որ չես ուզում քաղաքական գործիչ դառնաս նորից։ Ավելի լավ մաթեմատիկան գրքերը կրծին, հիշում ես որ ասել բանը, Քոչարյանը։ Ուզում ա որ Քոչարյանը հիմա այդպես գործիչականոր Նորից երկու ամիս թողել են նստի։ Ընկանից ինտերվյու էին վերցրել, ոնց են խորովել, կնիկը, Առանց են գործի աշկերում։ մաբուլյա էր դարձել։ Քոչարյանը, Սերժը ավելի պարզ մարդակաց Քոչարյանը։ Քոչարյանը թարախ է։ Թարախ է իսկական։ Ես Քոչարյան ծանրը շատ զիստում ասել։ Օրինակ, Սերժի կնիկ իշքան լավ է։ Արենի, հետը սոլիկ։ Թեթևա սոլիկը զածորնեց ժողովուրդը սիրում էին նրան քասե բան Քոչարյանի կգանը բելչկայի։ Ես օրերը բանը, աչապը նիշտ, այդ թավերի սահատ տենց է։ Ոտը չէ դրան կյասվեր ինչ ուներ էր Քոչարյանը։ Մի տաքսի գործրանում կոնսումոլի կարտող արայա։ Դա ինչ ուներ։ Քոչարյանը Զաբոյովով Երևան էր։ Առաջի օրեր սկզբում։ Բայակա։ Հետո իրատուղեն դարավ աշխարի առավ։ Սարի արնախում է, Սարի կունովեսի, սարի դավաճանանեցի։ արնախում ամպետ մարդ է, ոխերիմ թուրքի բանկա մեջ է։ Մերը թուրքի կնիկ է եղել։ Իրա երկրորդ ավուսինը թուրքի կնիկ է, թուրքի ավուսն ասել։ Հետո նորից այդ թուրքիցը բաժանվել է հայ հետ ավուսն ասել, հա։ Կարալինի ոտն ատանցա, սիսյացիները 100% ճանաչում են դրան։ Ես Քոչարյանը ասում էին մեր անոն չկա, բաչիկի կնիկը։ Ասում էին իմ հալոն որողբերս է։ Տատիս թողել է հորս ու որողբորս, թուրքի հետ ամուսնասի գնացի Ղարաբաղ։ Ես թուրքի տանն ածնվել, ես Քոչարյանը։ Դրանց պատշեք երած կներ։ Հետո էլ մի քանի տարի արդեն անցել այսիմ քանի տարի, ավարտ բան արել, այդ մարդիցը թուրքիցը բաժանվել են, որից ամուսնացին ասրա խորդ հորի հետը։ Աղոց է թուրքի տանացել։ Հղի գնացել է։ Պախել է թուրքի հետ։ Դրա համար էին սկզբի չես իշում, որ ասում են հելը խաչանի կարում ես, խաչանի զերկտի մի հատ ասվածաշուչի վրա, խուսա, չեր կարած է։ Ալբանոց։ Պետվիզյան ես իշում եմ ասում Լևոնին ալբանացի։ Ես է իմ այգին։ Ես համարը տեսին սիրում։ Արդեն կանաչել է, այն օրվա վրա հագին կանաչել է, չեք է։ Բանալինում հարամի մոտա։ Շուտ եկեք և սպասել։ Շուտ եկեք է։ Մեր տրոպում ես ձետ։ Չի ռովում։ Ես երևում էի թանգարանավոր պտիզից արդեն պեղումները անում էին, նորում սկսել էի պեղումներ անելը, սպասում էին, որ պտի որս չապով մաքրել, որ բացում անեն։ Ամեն օր ներգայինք աշխատանքից կգարկ ասել, հա, չգնանք տեսանք իշխան ենք բացարել ես է։ Գալիս էին նայր իշխան ենք անդեր բացել։ Մի օր կտե երախուս բերեմ, հա, ասում եմ համենա, ինչը պտի տակա չես տարի, չէ, միշտ իմից։ Ասարան։
Դեցա չես ասում ասում։ Չկա իրան տակալու շիտա։ Աբա ինչ է։ Ոտի տոչի։ Ձգտում ես ոնց որ ավելի։ Սուրարտական շրջանը։ Բայց որ տարիքից երեխան դպրոցական չէ, թանգարաններ, մանգարաններ տան։ Եվ որ ինքը սերոն է, ասերն է, ասլանը։ Որ չսիրեց ինչ տարիքեր ուզում ես տա։ Հա, չէ, բայց որ սկզբանե տանը սկսի էլի։ Մենք ինչքան քյորթ ենք Հովհաննես Թումանյանի թանգարաններ տարերս դպրոց երևի չէ։ Բայց միջև մա այդ օրը Վազգենի տուն թանգարանում գրություն ես տա։ Հա, բան չեմ արել, բայց դա լավ հիշում եմ։ 2000-2001 թվին էր արդեն, բա, վիրամերներս մի տարի Վազգենի, արդեն 11-12 տարեկան էր, լավ հիշում։ Իսկ Հովհաննես Թումանյանին է, որ դսեղ էինք գնացել, երևի 5-6 տարեկան էր, բարձ հիշում եմ։ Առաջան։ Թանգարանը որ պետք է սարքեին, այն ժամանակ հոլոպերը ստատուսվանը այդ բանի վրա էին ապնում։ Բանյան փողոց է։ Բանյան փողոց չէ։ Հանգանի տեղը։ Չէ։ Թանգարանի ետևը։ Սարյան։ Չէ, մենոքյան, պրոշյան։ Դերից կասար տեղ կար, ամեն օր ես Սուսանում հորգուրս։ Այդտեղով գալիս էինք, գնում էինք մանգալը։ Մեր մանգալը Թումանյանի տան թանգարանի պատի տակում գալիս էինք, գնում էինք։ Սպասենք միջև դա։ Հա։ Վերջ։